Այս շարժումը վերածվելու է կոալիցիայի, եւ մենք մասնակցելու ենք 2026 թվի ընտրություններին։ Մենք այսօր ինչ որ ասացինք, մենք ասացինք նրա համար, որ մենք տանք գնահատականը եղածին, եւ մեր օրակարգում մենք շարժվելու ենք ապագայի մասին խոսալու, մենք չենք վերադառնալու ոչ Նիկոլ Փաշինյանի օրակարգին, ոչ ինչ-որ մեկին, այդ օրակարգը ինչ որ այսօրվա դրությամբ իրանք մթնոլորտը, որ ստեղծում են թե լրատվական դաշտում, թե հանրության մեջ, մենք այդ ամեն ինչին չենք վերադառնալու ընդհանրապես։ Եթե առանձին կհրավիրեք ինչ-որ բանախոսներին հարցազրույցի հարցեր կոնկրետ լինի, կպատասխանենք իհարկե, բայց ընդհանրապես մեր օրակարգը ընդհանրապես ուրիշ օրակարգ է, մեր օրակարգը կապված ալներու ուղղակի ապագայի հետ, այն քայլերի, այն ճանապարհային քարտեզը, որ մենք ներկայացնում ենք ու ներկայացնելու ենք հանրությանը, մենք պատրաստ ենք դրա մասին խոսալու, սա այն գիծն է, որ մենք քաշեցինք այսօրվա դրությամբ, եւ պետք էր այդ ախտորոշումը տալ եւ իրականությունը ասել ոնց է, ինչ է, եւ դրանից հետո մենք արդեն զբաղվելու ենք միայն մեր օրակարգով եւ պատրաստ չենք, քանի որ այդ երկակի ստանդարտներով չենք ապրում եւ չենք ապրելու, մեր համար դա անընդունելի է, ամեն ինչ ինչ եղել է եւ կա, մենք դա պետք է ասեինք ու դա ճիշտ էր ասելը, եւ այդպես շարունակել ենք մեր ապագայի օրակարգով շարժվելը։